Data hokebana cam porța când nu ți-am hamazain, ajutarăți nerhujați vrăj galăsteană, tarapume șizofreniaev. Arar că catarele zaranța ca naprum nerinerco, usticii care ochita țelir catarăți corțoguțean vătanga voluțiune. Ըստ փորձագետների, Վրեժ Գալստյանը կարիք ունի հատուկ վերահսկողության։ Մարտի 22-ին նա մուտք էր գործել ազգային ժողովի տարածք, հաշվիչ առնելով նախազգուշական կրակոցները, շարունակել էր առաջ շարժվել։ Վրեժ Գալստյանը կրկին չի ենթարկվելով իշխանության ներկայացուցիչի օրինական պաշտոնին։ Տանակը ձերքին կտրուկ շարժում է կատարել Սարգս Սարգսյանի ուղղությամբ, ինչի պատճառով վերջերսին ամրակցված ատրճանակից կրակոցի արձակել Վրեժ Գալստյանի ուղղությամբ։ Նրա ձախ ազգի վերին երրորդականի շրջանում պատճառելով վերազենային միջանցիկ մարմնական վնասվածք։ Ես վախից թափահարել եմ դանակը, կարծել եմ, թե սուպերմարկետ եմ մտել։ Տատավորին ասում էր Վրեժ Գալստյանը և խնդրում իրեն հանձնել ծնողների խնամակալությանը։ Երկու վկայեցուցմունքները լսելուց հետո տատավորը հրապարակեց վճիռը։ Վրեժ Գալստյանը միջազգային դատարանը ստեղծել է 2017-ի առաջին մասով նախատեսված պատասխանատվությունից ու պարտից և ներկայացնում նշանակել ակադեմիկ դժում, ոգեբուժական հիվանդանոցի հատուկ տիպի ոգեբուժական բաժանմունքում։ Լուիզա Սուքեսյան, Միլենա Պողոսովա, ժամը լրատվական։